Դերասանուհի Անահիտ Կիրակոսյանն այլևս չի ներկայանալու Միկ Շոու նախագծի շրջանակներում, որը տարածում գտավ համացանցային հարթակում։ Անահիտը Instagram-ի իրաճով հաջող հրապարակումներ էր անում այդ նախագծից։ Անահիտը հայտնեց, որ խնդիրներ են եղել, բայց չմանրամասնեց, թե ինչ խնդիրների մասին է խոսքը։ Ուզում եմ հայտնել, որ ինձ այլևս չեք տեսնի նախագծում։ Ինձ հետ չեք տեսնի նաև իմեջերը, որովհետև մենք հաղորդման համահեղինակներ ենք։ Երկու էջ՝ հարսանիք և ռիսկ ու ճշմարտություն էջերի հեղինակը ես եմ եղել։ Ընդ որում, եթե ռիսկ ու ճշմարտությունն այդպիսի էջերը, որը հիմա շատ մեծ տարածում գտավ ու Instagram-ում շատերը ռիսկային քայլերի են դիմում, ապա հարսանիք էջը ես անկասկած շարունակելու եմ արդեն իմ հեղինակային ձևաչափով։ Վստահ եմ, ընկերներս ինձ հետ կլինեն, արդեն իսկ շատ համաձայնություններ կան, ասաց Անահիտ։ Դերասանուհին շնորհակալություն է հայտնել բոլոր այն գործընկերներին, որոնք անշահախնդիր, առանց վարկյան մտածելու համաձայնել են մասնակցել նախագծին, իր հետ անակնկալներ մատուցել մարդկանց։ Թերթկետեմ լայֆի հարցին, թե իր կարծիքով իր անունը որքանով է նպաստել նախագծի կայացմանը, Անահիտը պատասխանեց. Բնականաբար ցանկացած ֆորմատում, երբ արդեն կայացած հայտնի դեմք ձևաչափն ասոցացնում են այդ մարդու հետ։ Ինչպես թատրոնն է, մարդիկ հաճախ գալիս են դերասանին տեսնելու համար։ Այդ իսկ պատճառով ուզում եմ ինֆորմացիա տալ, որ ինձ այլևս չկապեն Միկ Շոուի հետ, որքան էլ դա ինձ համար ցավալի է, որովհետև ես ջանք ու եռան չեմ խնայել և հոգի եմ դրել այդ նախագծի կայացման մեջ։